մասնակցում ենք հավաքին, որը մի նպատակ ունի, մի նպատակ է հետապնդում, բացառապես քաղաքական նպատակ չկա, Լաչինի բանի միջանցքի ապա շրջափակում մեր 120 000 քաղաքացիները ներկայումս գտնվում են լիակատար շրջափակման մեջ ու հիմա որոշ մարդիկ մտածում են, որ դա այդքան էլ լուրջ չէ, այսինքն դեռ ապրուստի խնդիր չկա, բան, բայց ես ձեզ հավատացնում եմ, որ իրոքից վիճակը շատ ծայր է եղել ու հիմա ոչ միայն 120 000 քաղաքացու վիճակն է ծայր եղել, այլ այսպես նայելով, որ ես հավաքին մասնակցում են ընդամենը մի քանի 100 հոգի, գրեթե բոլորը Արցախից այստեղ եկածներն են, դա նույնպես ցույց է տալիս, որ մեր վիճակը շատ ծայրեղ վիճակում ենք, այսինքն եթե մարդկանց մոտ չկա այդ նվիրվածությունը, մտածում են այնտեղ արցախցի կամ չգիտեմ, մտածում են Արցախն ու Հայաստանը ինչ որ տարբերություն կա, ես ինքս Արցախում եմ ծնվել, մեծացել, բայց իմ հայրս օրինակ Գառնեցի է, ես ընդհանրապես չեմ գտնում այդ տարբերությունը, հա, ու ովքեր իմ կարծիքով դնում են տարբերություն, որ այստեղ այնտեղ արցախցի են, այստեղ ինչ որ հայաստանցի կամ չգիտեմ գյումրեցի, ապարանցի, իմ կարծիքով նրանք ամենավատ հայրն են, դա կլինի թե Արցախից են դնում տարբերություն, թե չկա, այստեղ կա մի հատ նպատակ, որ մեր ընդհանուր Հայաստան աշխարհը շատ լուրջ վտանգի առաջ է կանգնած, եթե մենք կորցնենք Արցախը, Մոնթեի խոսքերնա, կշրջենք մեր հայոց աշխարհի վերջին էջը, դա իրոքից այդպես է, ու հիմա մենք մի քայլ ա մնացել դրան, ուղղակի ժողովուրդը չի գիտակցում, որ այդ արդեն սահմանազատ անդունդի եզրով քայլում ենք, ու կամ պետքա փրկվենք, կամ պետք է հաղթենք ու մեր հաղթելու միակ ձևը համախմբվելն է Կապչունի, թե դու ինչ քաղաքական հայացքներ ունես, դու Նիկոլ Փաշինյան Արցախը Ադրբեջանի կազմում է ճանաչում, ինչ պետք է արվի այս դեպքում, առանց իշխարափոխության հնարավոր է, որ փոփոխություններ տեղի ունենան եւ առաջիկայում հանդիպումներ կան, հնարավոր է, որ ամրագրվի նաեւ այդ հայտարարությունները թղթում։ Տեսեք, ես ձեր նշված անձի մասին չեմ ուզում ընդհանրապես հայտարարություն անեմ, իրա բոլոր գործողությունները հակասում են իր ասածներին, նախ որոշ ժամանակ առաջ, մի քանի տարի առաջ ես ինքս իր հանրավաքին ներկա էի Արցախում, վերածննդի հրապարակում, երբ որ ինքը բացականչեց Հայաստան, Արցախը Հայաստանը եւ վերջ, հա, ես ինքս այն ժամանակ նենց չի բանը ինչ որ քաղաք, ես հավատում եմ Արցախը Ադրբեջանը, ես հիմա ասում եմ Արցախը Ադրբեջանը եւ վերջ, հա, տեսեք ինքը հիմա մենք եկել ենք այստեղ նոյեմբերի 9-ի փաստաթղթի հիման վրա պահանջում ենք Լաչինի միջանցքի ապաշրջափակում, բայց պետք է մի բան հասկանանք, եթե մեր երկրի վարչապետը, մեր երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Ադրբեջանի նախագահն են, չէ՞, ստորագրել նոյեմբերի 9-ի այդ տխրահարճակ փաստաթուղթը, եւ հիմա եթե մեր երկրի ղեկավարը ասում է Արցախը Ադրբեջան է, այսինքն ինքը իր ստորագրած թուղթին հակասում է, այսինքն այնտեղ հիմա ինչ ենք մենք ուզում այդ թուղթից, այդ թուղթը արդեն, եթե Նիկոլ Փաշինյանը ասում է Արցախը Ադրբեջանը, վերջ, այդ թուղթը արդեն ավարտում է, հիմա խի պետք է, եթե մեր երկրի ղեկավարությունը չի ուզում, հասկանում ենք, որ հնարավոր է քաղաքական ընդեղ բարվոր ինչ մտածում են չեն կարող ասել, բայց կարան նպաստեն նրան, որ ժողովուրդը գոնե համախմբի, որ իրանք էլ ցույց տան, որ մեր ժողովուրդը չի ուզում, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում, մենք այդտեղ արդեն որ քաղաքը իրանք մենք թեվո թիկում կան Ադրբեջանի կազմում կճանաչենք եւ իրավունքներ համտանգությունը կպաշտպանվի, միջազգային մեխանիզմներ կդնեն, Ադրբեջանն էլ հավատարիմ կմնա այդ մեխանիզմներին, սա հնարավոր համարում է։ Տեսեք, մենք արդեն քանի դար ապրում ենք թուրքերի դիշտ, Ադրբեջանը դեռ դար չկա, որ որպես պետություն գոյություն ունի, բայց այդպես թուրքերի հետ մենք արդեն քանի դար ապրում ենք եւ հնարավոր չի, եթե մարդ կա, որ մտածում է հնարավոր է թուրքի հետ բարեկամ լինել, բան, այնպես բարեկամաբար ապրել, դա աբսուրդ է ուղղակի, նման մարդ ինձ թվում է ինքը չի մտածում, մտածելակերպ ընդհանրապես չունի, չգիտի ինչ է նշանակում հայրենիքը, չգիտի ովքեր են մեր հրեոսները, մենք ինչ ազգ ենք, որտեղից ենք սերում եւ ուր պետք է գնանք, ես չեմ մտածում, որ մարդ կա, ով ցանկանում է կամ առանց ցանկության կարող է Թուրքիի հետ ապրել, ինչ է նշանակում Ադրբեջանը կպահի, բանը, այդ բոլոր դրույթները, եթե Ադրբեջանը դրույթներ պահող է, ինչի՞ նոյեմբերի 9-ի
հաստատուղթը չի պահում։ Սկսենք այդտեղից, եթե պետքա ինչ-որ մի հատ ապացույց չկա, որ կարող է մենք Ադրբեջանի վստահենք, եթե անգամ ապացույցը լինի, ես ինքս, իմ ընտանիքս, իմ ընկերներս, իմ շրջապատս չի կարող Ադրբեջանի վստահել։ Ադրբեջան իմ թշնամին է, ու ես միշտ Թուրքին, Ադրբեջանցուն իմ թշնամի եմ ընդունելու, ու ցանկացած պահի ես մի հատ լուծում գիտեմ իրանց հետ, եթե ես իրանց հետ պետք է ինչ-որ հանդիպեմ, դա պատերազմի դաշտումն է, ուրիշ ես իրանց հետ